Կենտրոն հեռուստաընկերությունը և Drive Media-ն ներկայացնում են։ Սկզբից եղել է Խաչգյուղ, Ալերեքս, հետո Դեպետ։ Բնիկ ես գյուղից եմ։ Թթու եմ փակում ձմեռվա համար։ Մարդիկ չեն գնում Վանաձոր, ստեղից են օգտվում։ Մաքսիմում ճիշտ բաշխում եմ ժամանակս, որպեսզի ոչ մեկ ոչ մի պարագայում չտուժի։ Գյուղը կոչվել է Խաչգյուղ, վերևն ալել։ Հետո տեղել են, որ ցորը են կամ իրաց մթերքը սելերը դժար են բարձրացնում, իջել են ներքև, կոչվել Ալերեքս։ Հետո երևի 36 թվին 1900 կոչվել է Դեպետ, այս գետի վտակի անունով։ Գյուղը հիմնականում, եթե գանք նախապատմությունից, աղքատիկ գյուղ էր, որտեղ հիմնականում զբաղվում էին անասնապահությամբ, քանի որ գյուղը հիմնականում լանջային հատվածներ շատ ունի, քարայրներ շատ կան եւ այլն, բարձրադիր տարածքներն են շատ մեծ, ինչը նպատակահարմար է միայն անասնապահության համար, բայց ունենք որոշակի նաեւ հողատարածքներ, որոնք վարելահողեր են, վերջին տարիներին սկսեցինք նաեւ մշակել վարելահողերը, ինչը եւս շատ մեծ ցուցանիշ էր բնակիչների շրջանում։ Գյուղը հիմնականում իր տեսարանների գեղեցիկ բնության համար է հայտնի, բայց շատ մեծ ներդրում ունեցավ նաև Քոաֆի մուտքը Դեպետ։ Սմարթ կենտրոնը 2018 թվականին Դեպետում բացվեց ու այդ օրվանից սկսած շատ մեծ թափով հյուրատներ բացվեցին։ Ինչպես նաև շատ կարևոր էր առաջին հյուրատունը Դեպետում բացված Դեպետ Լայվ հյուրատունը, մի աղջկա պատմությունն էր, ով Գերմանիայից եկավ Դեպետ ու զարգացրեց հյուրատնային բիզնեսը, թերևս ամենաառաջի հյուրատներից է Դեպետի։ Մեծ պահի զարգացվածության շեշտադրումը դրված է туриզմի վրա։ Գյուղում շատ մեծ թափով զարգանում է տուրիստական գործունեությունը։ Բացվել են թվով 11 գործող հյուրատուն, որոնցից ոմանք նաև կարելի է դիտարկել որպես հյուրանոց։ Հյուրատները այնքան մեծ պահանջարկ ունեն, որ այն մարդիկ, ովքեր ուզում են գյուղատնտեսությամբ զբաղվեն, օրինակ թռչնաբուծությամբ կամ անասնապահությամբ, իրենք էլ իրենց գյուղատնտեսության ծավալներն են մեծացնում, որ կարողանան հյուրատներին ապահովել։ Նախկինում կար գյուղատնտեսություն, որ չկար պահանջարկ, օրինակ կաթ, մածուն, պանիր արտադրելու եւ վաճառելու, իսկ հիմա պահանջարկները շատ մեծացել են։ Սկզբից ոնց որ մի մոմենտ շարժ չկար էլի գյուղում։ Անասնապահությամբ զբաղվեին հիմնական արտագնա աշխատանքի բան, բայց մի համար արտագնա աշխատանքի գնացողներ չունենք էլ։ Այստեղ աշխատատեղեր կա համ կանանց համար, համ տղամարդկան, եւ միակ գյուղն է մեր մոտակա գյուղերն, որ աշխատուժի պահանջարկ կա։ Գաղափարը եկել է Քոաֆը հիմնադրվելուց հետո, Քոաֆն է բացել սալոնը, այժմ մենակ եմ աշխատում, մինչև այդ Վարշավյանոց չի եղել, կա որ մեծահասակները ուղղակի Վանաձոր չգնալու համար ստեղից են օգտվում, երիտասարդները հարսանեկան միջոցառումների ժամանակ գալիս են օգտվում են, երեխաներն էլ են գալիս,
նորից չեն հասնում Վանաձոր, գալիս են մեր մոտի ծառայություններից են օգտվում։ «2020 թվականին Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի հետ ստեղծվեց մի գաղափար, առաջարկը KOAF-ինն էր, որ սկսվի մի ծրագիր, որը կկոչվի Smart Debet։ Կարգախոս ունեինք, որ մեր գյուղում ամեն շաբաթ պետք է լինի մի նոր նորություն, այսինքն ինչ-որ նոր կատարված աշխատանք։ Ու սկսվեց գաղափարներ մշակվել, թե ինչ շեշտադրումներ դնենք գյուղի զարգացման համար։ Դա կլինի ասֆալտապատում, դա կլինի գյուղապետարանի շենքի վերանորոգում, դեպետի դպրոցի կառուցում, մանկապարտեզի եւ այլն։ Շարունակվեց այդ ծրագիրը ու ոչ միայն տեսանելի նյութական փոփոխություններ, ունեինք նաև նորածինների ծրագիր, որ դեպետում ծնված երեխաները մինչև 3 տարեկանը լրանալը ստանում են 60,000 դրամներ, դա գործեց մինչև 2023 թվականը։ Գյուղապետարանի շենքը վերանորոգվել է հին շենքի վրա, բայց ինչպես տեսնում եք, լրիվ նոր մոտեցումներով, լրիվ նոր տարբերվող շենք դարձավ մեր հին մռայլ գույներով շենքը։ Իսկ դպրոցը կառուցվեց հիմքից, էլի շատ լավ նորմերին համապատասխան դպրոց է, որը կառուցվել է էլի Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի աջակցությամբ, միայն շենքի կահավորումը, գույքի ձեռքբերումը պետական աջակցությամբ։ Առաջիկայում նաև ունենք պետական նոր ծրագրերի ակնկալիք, որը որ առաջիկա տարիների ընթացքում կիրականանա մեր սպորտալիջի կառուցումն է դպրոցին կից։ Ունենք բաց սպորտ կոմպլեքս, դպրոցին հարակից, դաշտի մասին է խոսքը, բայց ունենալու ենք նաև փակը, որը որ կլինի պետական աջակցությամբ արդեն։ Այս KOAF Smart կենտրոնն էլ երեխաների զարգացման համար շատ կարևոր տեղ է։ Մարդիկ կար, որ ի վիճակի չեն իրանց երեխեքին տանեն ուրիշ տեղ սովորացնելու բանի, բայց այդտեղ ունենք էլի լավ կադրեր բան, որ այդտեղ սովորելով առաջընթաց են ունեցել։ Հիմա գտնվում ենք դեպետի գյուղապետարանի շենքում, որտեղ ունենք գրադարակի համար հատկացված սենյակ։ Սա եւ գրադարան է, եւ ժամանցի վայր ունենք, եւ խաղեր նախադպրոցական տարիքի երեխաների համար, ունենք եւ գրքեր արդեն մեծ եւ նույնիսկ դպրոցահասականից մեծ հասուն տարիքի ընթերցողների համար։ Շատ միջոցառումներ ենք ունենում այս հատվածում, թե գյուղին վերաբերվող մշակութային միջոցառումներ, թե համայնքային մեծ միջոցառումներ անհրաժեշտության դեպքում։ Գյուղում կատարում ենք առաջի օգնություն, շտաբ դեպքեր, վիրակապություններ, թաղամասային համայցեր։ Սկզբից ավելի շատ լսում էին տատիկի խորհուրդները, բայց հաշվի առնելով մեր վերապատրաստումները, քանի որ մենք անդադ հաճախ մենք ծնողներ, երիտասարդ ծնողներ հետ, որոնք բավականին տեղեկացված են ավելի շատ, ոնց որ ասենք ավելի շատ նորաձև ոճով են մոտեցումներ անում երեխաներին, մեր ասած ձևով, երիտասարդները շատ մեզանից կազմակերպված, մեզանից տեղեկացված են, ավելի շատ տատիկներին հազվագյուտ մարդ որ կարա տատիկի օրենքով անի։
իմ տարիքին համեմատ ոչ մեկ էլ կարող է չունենա։ 5 երեխա, 3 աղջիկ, 2 տղա, բոլոր ամուսնացած են 17 թոռ, 11 ծոր։ Բացի փող ամեն ինչ էլ ունեն։ Ունեմ 3 բալիկ, որոնցից մեկը նոր է ծնվել իրականում, 3 աղջիկներ, ու ընտանիքիս անդամների աջակցությունը շատ կարևոր է այս գործի մեջ հաջողելու համար։ Նաև բնակիչների հետ հիմնականում կանոնակարգված է համայնքապետարանի աշխատանքները, որովհետև ունեմ շատ ուժեղ ու լավ թիմ, շատ աջակից աշխատակիցներ, ամենը ինձ աջակցում են աշխատանքի մեջ կայանալու ու հաջողելու համար։ Ամբողջը իմ այգունն է, հավաքել ենք ձմեռվա համար թթու են դնում։ Վարունգ, պամիդոր, գազար, բազուկ, կարտոշկա, լոբի։ Արցախյանին սկզբից 18 մասնակից ենք ունեցել 90-ական թվականներին, իսկ այս 2020 թվականներին շատ են եղել արդեն։ Առաջիկայում ունենք գյուղի զարգացման համար պետական աջակցությամբ ծրագրեր, այս պահին էլ սուբվենցիոն ծրագրեր են իրականացվում գյուղում, ջրագծերի վերանորոգում, ճանապարհային լուսավորության համակարգերի կառուցում, ասֆալտապատում, դրանք բոլորը առաջիկա պլաններ են, որոնց վրա աշխատանքներ իրականացվում են արդեն։ Ըստ հաճախորդների կարծիքին, այո, շատ մեծ քայլ է, որ գյուղը զարգանում է, անգամ եթե պատկերացնում են, որ Վարսավիրանոցը չի գործի, շատ մտահոգված են, որ ոնց կգնան, ոնց քաղաք կգնան,